Պարոն Սիմոնյան, գրեթե ամեն օր Նիկոլ Փաշինյանը ֆեյսբուքյան գրառում է անում ու հստակ ասում է, որ վեհափառը պետք է հեռանա։ Հա, ամեն օր ասում է։ Հիմա իշխանությունը ինչ պլան ունի կոնկրետ եկեղեցի իշխանություն հարաբերությունները կարգավորվելու են, մինչև վերջ գնալու եք, հասնեք մինչև կալանավորման, որովհետև տեղեկություններ կան, որ սրբազանները պետք է կալանավորվեն, շարունակվելու են։ Ես խնդրում եմ։ Ինչ եք պատրաստ։ Ես խնդրում եմ, հորդորում եմ, եկեք մի քիչ առաջ գնանք, էլի արևը ինձ վառում է։ Ես խնդրում եմ, հորդորում եմ Կտրիճ Ներսիսյանին հնարավորինս արագ լքի իր այդ կարգավիճակը, որը հիմա բռնացել է։ Խնդրում եմ, առաջարկում եմ անել։ Ինչքան երկար տևեց այս պատմությունը, այնքան այս պատմությունը իրան, մեր երկրին, մեզ բոլորիս ձեռնտու չի լինելու։ Վերջը լինելու է նույնը, ինքը լքելու է այդ տեղը։ Խոսքը ժամանակի մասին է եւ խնդրում եմ, նորից եմ ասում, խնդրում եմ, թող շատ բան չանի, խնդրում եմ, թող լքի, թող վերջացնի։ Ինչ կանեք։ Հա? ԱԱԾ-երի գնալու եք նույնը այդ։ Չի լինի։ Նարա ջան, ես ԱԱԾ-ի ինչ կապ ունեմ, դուք խանգարում եք ինձ, դուք խանգարում եք ինձ։ Նույնը ինչ, այսինքն վերջին դրվագը մենք տեսանք ԱԱԾ-ով գնացին։ Հարգելի, բայց այդպես ԱԱԾ-ով չգնացին, չէ՞ որ ասում եմ, էլի այն անեկդոտը հիշեմ, որ դու ոչ մի բան չէիր արել, տենց քեզ ասեցին ուղղակի դե։ Լավ, ես տեսա ոտքով ոնց էր գալի, ոտքով գալացող մարդը Գյումրիից չի գնում, երկու օր թաքնվում, վեհարանում, հետո Ժողով էր այնտեղ։ Լավ, եղավ։